Սպառողի իրավունքն է եթերում, բարև ձեզ, ճանապարհային երթևեկության անվտանգությունից ենք այսօր զրուցելու, ինչ աշխատանքներ են տարվում, ինչ մեխանիզմներ են ներդրվում, օրենքներ մշակվում, ենթաօրենսդրական ակտեր մշակվում։ Թեմայի վերաբերյալ այսօր կզրուցենք վարորդի ընկեր հասարակական կազմակերպության համահիմնադիր Սերգեյ Ղահրամանյանի հետ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ամենակարևոր փոփոխությունը, որ սպասվում է մեզ և անորոշ է, դա 2021 թվականի հունվարից սպասվելիք պարեկային ծառայության ներդրումն է, ըստ այդ ասում է, որ ճանապարհային ոստիկանություն այլևս չի լինի և մեկ անվան տակ պարեկային ծառայություն մենք ունենանք ամբողջը, որը միտված է երթևեկությունը ավելի անվտանգ դարձնելուն։ Ինչպես, Սերգեյ, բացենք փակագծերը, ինչ է առաջարկվում և ինչ է սպասվում երևանցիներին, վարորդներին, հետիոտներին, բոլորիս։ Այս տարի այդ ուղղությամբ առելի մեծ թվով իրավական ակտեր փոփոխությունների ենթարկվեցին և նաև վերջապես ոստիկանության բարեփոխումների ծրագիրը կառավարության որոշումով հաստատվեց և դրանով մի շարք փոփոխություններ էր տեղի ունենալ, մի շարք փոփոխություններ է նախատեսվում ոստիկանության համակարգում ընդհանուր առմամբ, վարչությունների փոփոխություններ, գործառույթների փոփոխություններ, բայց ամենաշատը, որ տեսանելի կլինի և քաղաքացու համար, այսպես ասեմ, հասանելի կլինի, դա պարեկային ծառայության ստեղծումն է։ Սկզբ պարեկային ծառայությունը նախատեսված է ընդհանուր առմամբ Հայաստանում 3 տարվա ընթացքում ներդրվի, սկզբնականում միայն Երևանում այսպես լինելու պարեկա-պարեկագետային ծառայություն և Երևանի ճանապարհային ոստիկանություն, առաջին գումարտակ առավել հայտնի, այս ոչ թե միացումը լինելու է, ոչ թե միացումը, ոչ, այլ լինելու են նոր կազմ, որը որ սեպտեմբերից հնգամսյա դասընթացներ սկսելու ոստիկանության ակադեմիայում և առավել մեծ ուշադրություն է դարձված կրթական մեխանիզմներին և կրթական մեթոդներին, այնուհետև 2021-ի առաջի եռամսյակում ներդրվելու է պարեկային ծառայությունը միայն Երևանում և այդ ժամանակ Երևանի առաջի այդ ճանապարհային ոստիկանություն և պարեկա-պարեկագետային ծառայությունը չի լինելու, կամ կմիացվեն միգուցե մարզային ոստիկանության կամ այլ ձևաչափով, ամեն դեպքում դա չի լինելու։ Հայաստանում ճանապարհային ոստիկանություն կլինի դեռևս 3 տարի, երբ ամբողջ Հայաստանի տարածքով նոր պարեկային ծառայությունը կգործի, նոր այդ ժամանակ այսպես էլ ճանապարհային ոստիկանությունը միգուցե մասկ կազմի այդ պարեկային նոր ծառայության ամբողջականության տեսքով կամ որոշակի փոփոխ այլ պաշտոնների կզբաղեցնեն այնտեղ։ Բայց ի՞նչ է նշանակում պարեկային ծառայություն գործողության մեջ։ Ներկայումս ճանապարհային ոստիկանությունը, այսպես ասեմ, միայն երթևեկության մեջ է փորձում վերահսկողություն իրականացնել։ Պարեկա-պարեկագետային ծառայությունը հիմնականում հասարակական կարգի պահպանում, այն էլ հետիոտն կարգով հիմնականում, ես չեմ անդրադառնում այս համավարակի հետ կապված գործընթացներին, որտեղ սա արտակարգ դրություն է և անկախ նրանից, որ ուժային կառույցն է, լինի ռազմական, ոստիկանություն այն, թե գիտեմ ԱԱՀ-ի աշխատող, մեծ հաշվով դիմակի վերահսկողություն իրականացնում, ընդհանուր առմամբ պարեկա-պարեկագետային ծառայությունը դա հետիոտ հասարակական կարգի վերահսկման կամ ապահովման ուղված աշխատանքներ է տանում։ Պարեկային ծառայություն լինելու է այս գործողությունները ընդհանուր և հետիոտն պարեկը կարող է և երթևեկությունը վերահսկել, գիտեմ, օրինակ վթարներ սպասարկել կամ տեսավ իր աչքով, գիտեմ, կարմիր լույս, օրինակի համար եմ ասում, կարող է արձանագրություն կազմել և ճանապարհային պարեկ, շրջիկ պարեկ, որը որ և երթևեկության մեջ և հասարակական կարգը պահպանելու համար է նախատեսված լինելու։ Այսինքն, երբ հետիոտն կամ այլ որ հետիոտն որովից է իրավախախտում կատարի կամ որովից է այլ իրավախախտում տեսնի, ինքը իր լիազորությունների ներքո կարող է իրավական հետևարչարություն իրականացնել այդ երևույթի նկատմամբ։ Այսինքն, այն ինչ որ վարորդները հիմնականում դժգոհում են, հա, սլաքները միշտ վարորդին է ուղված, բայց ՃՏՊ-ների ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ ոչ պակաս նաև հետիոտներն են հաճախ մեղավոր լինում վթարները ստեղծելու կամ վթարավտանգ իրավիճակներ առաջացնելու մեջ։ Հիմա ներդրվում են ծրագրեր, որպիսի այսօրվա խնդիրը, հա, որ ասում են հետիոտնին պատասխանատվության հրավիրելու մեխանիզմներ չկան, որովհետև ID համակարգ չունենք, անձնագիր չկա, վաղը այդ խնդիրները կլուծվեն։ Նաև այս համատեքստի մեջ այդ մեխանիզմը ներդրվելու մի քանի թվային սարքերի թվային գործողությունները ներդրվելու, առաջինը տուգան
քի դուգանման այդ գործառույթի այդ վարչարությունը իրականացնելն on-line է լինելու, վարորդների առաջնահերթ դա հստակ է, վարորդների նկատմամբ այդ վարչարությունը լինելու on-line, այսպես կամ tablet-ների միջոցով կամ smartphone-ների միջոցով ծրագրային համակարգով, որտեղ որ վարորդը եւս իր հնարավորությունը ունենալու, ինչպես արձանագրություն կազմելուց, որ կարող է ստորագրել կամ հրաժարվել այդ ստորագրությունից, այսինքն նույն ինչ որ տեղի ունի թղթով, այժմ ամբողջությամբ այդ էլեկտրոնային համակարգ էլեկտրոնային նաև այդ համատեքստում նախատեսվում է նաև հետիոտնի, այսպես ասեմ, սխալ տեղից անցնելու վարչարությունը եւս քննարկվում է դեռևս մեխանիզմները, չասեմ դա վերջնական է, քննարկվում է այդ տարբերակը, որպեսզի առանց որոշակի թղթային, այսպես ասեմ, բարդությունների այդ խնդիրները տեղում մարդու անձը հաստատվի եւ վարչարությունը իրականացվի։ Նաեւ պարեկային ոստիկանությունը, այդ ոստիկանը, այսպես ասեմ, համարում են, որ լինելու այն մարդը, ով քաղաքացուն առաջինը պետք է հասնի ցանկացած խնդրարույց իրավիճակում, նաեւ քննարկում են ապագայի համար, որ միգուցե երբ 911 զանգելուց առաջնահերթ լինի պարեկը, տեղ հասնի նոր արդեն հրշեջը կամ շտապողությունը, օրինակի համար եմ ասում, ստեղծվելու է օպերատիվ կառավարման կենտրոն, բոլոր զանգերը, բոլոր ամեն ինչը այդ օպերատիվ կառավարման կենտրոնից է ղեկավարվելու, հնարավորության դեպքում նաև վերահսկ այդ օպերատիվ կառավարման կենտրոն նաև վերահսկելու այդ պարեկներին տեղաշարժման, տեղորոշման տարբեր թվային մեխանիզմներով, եւ բայց այստեղ պետք է նշեն նաև ցավալի հատվածը, նայեք, այսօրվա դրությամբ մենք ունենք ճանապարհային ոստիկաններ որոշակի թվականակով, նաև ունենք պարեկա-պարեկային ծառայողներ էլի որոշակի թվականակով, բայց շատ-շատ քաղաքացիներ բողոքում են, չգիտեմ, հիմնականում ծայրամասեր, ոչ կենտրոն Երևանի, ոչ կենտրոնական թաղամասերից բողոքում են, որ գիշերային ժամերին բարձր երաշխություն կարող է միացնել, հրավառություն, տարբեր իրավախախտումներ, եւ դա արդյունք է ոչ ամբողջական այդ ծավալը վերահսկելուն։ Հետո իսկ ծավալը վերահսկելու համար ամբողջ Երևանը, այսինքն պարեկը նաեւ այդ խնդիրներն է լուծելու։ Պետք է լուծի, բայց խնդիրը վերահսկման այդ ծավալների մեջ է, եւ այդ տիրույթը ավելի, այսպես ասեմ, չափելի դարձնելու մեջ է, այլ ոչ թե օրինակ մեկ ոստիկանի ասես դու ամբողջ, գիտեմ, նոր համայնքը պետք է վերահսկես, բնականաբար ֆիզիկապես դա անհնար կլինի, եւ խնդիրը այդ թվականակի մեջ է, ըստ նախատեսվածի թվականակը ոչ միայն չի աճելու, այլև նվազելու է, ինչը որ եթե այսօրվա դրությամբ այդ թվականակի խնդիրը չի բավարարում, մարդ զանգում օրինակ 1-7, տեսնում է իրավախախտում կամ չգիտեմ, հետիոտնի այդ անցման վրա կանանած որևիցե մեքենա եւ սայլակով, մանկասայլակով ուզում է անցնի հետիոտնային անցումով, եւ իր չի կարող, ինքը զանգում է օրինակ 1-7-7 հեռախոսամարով ճանապարհային ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնը եւ հայտնում է այս տվյալները, որպեսզի կարգախումբ ուղարկեն, բայց միգուցե 1 ժամ է անհրաժեշտ, մինչև այդ կարգախումբը կժամանի, ֆիզիկապես, այո, դա ռեսուրսների սահմանափակ լինելու հետևանքով է, եւ այս ապագայում գոնե Երևանի մասով այս պահին նախ այս ներկայումս եղած թվականակից այդ դեպքում ինչու են կրճատում, ինչով է պայմանավորված կրճատումը, արտադրության նախարարությունը մեկնաբանում է այսպես, որ իրենց տվյալ այդ քննություններից եւ դասընթացներից հետո իրենց որակական տվյալները բարձրանալու է, խնդիր չկա, շատ ողջունել է, բնականաբար գիտելիքների զարգացումը, առաջխաղացումը, բայց ֆիզիկապես մարդ այնուամենայնիվ ինքը տեղաշարժման եւ իր այո տարածքի վերահսկողության առումով խնդիր կա, բնականաբար, եւ պետք է իրավի վիճակի լինել, թե ի վիճակի չլինել, եթե մարդ իսկապես ի վիճակի չլինելու, ըստ նախատեսվածի Երևանը բաժանվելու է 40 տեղամասի, չասեմ համայն կամ տեղամաս, եւ ամեն տեղամաս պետք է վերահսկողություն իրականացնի մեկ շրջիկ մեքենայով պարեկ եւ մի քանի հետիոտնեն պարեկներ, նայեք, եթե այդ տեղամասում մեկ վթար տեղ ունեցավ, այդ շրջիկ մեքենան, շրջիկ պարեկը մեքենայով ինքը պետքա վթարներ ձևակերպի, այո, այդ դեպքում այդ, որը տևում է միջինում 40-ից
40 րոպեից մինչև 50 րոպե, մեկ ժամ։ Այդ դեպքում մյուս աշխատանքով է իրականացնելու։ Բնականաբար այս խնդիրը կա, եւ մենք մշտապես կրճատում Սերգեյ Փաստորեն ոստիկանների թիվը։ Ոչ թե ասում ենք կրճատում ենք, մենք ասում ենք նոր ենք ստեղծում, եւ իրենք իրենց բայց փաստացի թվի կրճատում է լինում։ Այո, բայց փաստացի թվի կրճատում է լինում։ Մարդկային գործոնը պակասելու է։ Ուր են գնալու այդ ոստիկանները, ինչին է ուղղվելու իրենց։ Ես այս բանին չեմ կարող ասել, բայց իրենք նաեւ կառավարության նիստի ժամանակ, այն ժամանակ դեռևս ոստիկանապետ Արման Սարգսյանը նշեց այս մասին, հստակ նշեց վարչապետին եւս ուղի խոսքով ասեց, որ այդ թվականակը մեր համար շատ խնդրահարույց է, որտեղ մշակելը մի բան է, որ մշակվում է տարբեր փորձագետների կողմից, բայց իրականում ընդ որում այդ իրականացնելը բարդ, եթե մենք գնում ենք կրճատման ճանապարհ, այնտեղ հիմքեր վերցում այլ երկրներում եղած փորձը, բայց մենք պետք է նայենք, որ մեր մոտ իրավակարգի հաստատման ուղղությամբ շատ լուրջ պրոբլեմներ կա, այսինքն չենք տեղայնացնում։ Բնականաբար վարչապետը ամեն օր բողոքում է, որ դիմակները մշտապես չեն դրվում, եւ ինքն էլ լայվ նշում է բնականաբար, որ ամեն Բաքում չի կարող մեկ ոստիկան հերթապահ նշանակել, բնականաբար խելամիտ են իր խոսքերը, բայց երբ հնարավորություն կա այս պահին գոնե այս փոփոխությունների ընթացքում թվականակը չնվազեցնել, գոնե չնվազեցնել, որտեղ որոշակի գործակիցներ կան, որտեղ որոշակի մարդիկ ընթացքում վնասվածներ կարող են ստանալ, ստացվում աշխատանքը ամբողջ ծավալով չենք կարող իրականացնել այն խնդիրները, որոնք դրվելու են իրենց առջև, որտեղ բայց ես հիմա օրինակ տրամաբանում եմ, որ միգուցե դարվում է նրա համար, որպեսզի աշխատավարձերը բարձրանա ոստիկանությունը, աշխատավարձը, նայեք, ես օրինակ թվականակից կախված, ես չպետք է մտածենք, որ աշխատավարձը պետք է բարձրացվի, որովհետև լրիվ նոր մոդել է ներդրվում, լրիվ զրոյից, ասես նոր կահավորանքով, նոր տեխնիկական հնարավորություններով, եւ աշխատավարձը ճիշտ է, նվազագույնը այդ դեպքում 237,000 դրամից է սկսում մաքուր աշխատավարձը, կեղտոտը, ասես համախառն 320,000, բայց ընդհանուր առմամբ ներկայիս իրավիճակից որոշակի, չասեմ զգալի, որոշակի բարձր է ներկայի ստացվող աշխատավարձից, որոնք որ ստանում են տեսուշները եւ այդ պարեկ ոստիկանները, պարեկապահակիտային ծառայության ոստիկանները, բայց ասել, որ միայն դրա պատճառով պետք է թվականակը նվազացնել, որ աշխատավարձը բարձրացնել, մի փոքր կարծում եմ կոմպետենտ չի, ինչի, որովհետեւ այդ դեպքում եկեք երկու հոգի նշանակենք աշխատավարձը, չգիտեմ, շատ ավելի անգամ բարձր, որովհետեւ առաջնային քաղաքացու անվտանգությունը, նայեք, մենք դեռևս հետազոտություն չունենք, թե այս տարիներին, որ այս վերջին երկու տարիներին զգալի գողություններ են տեղի ունեցել մեծ թվականակով, եւ որքան մարդիկ քաղաքացին, որքան վնասներ են կրել, իսկ միգուցե շատ ավել, եթե բարձրացվեր թվականակը, աշխատավարձը կամ թվականակը, այդ կորուստները քաղաքացիները չկրեին, շատ ավելի, եւ այդ ծախսերը, մարդը այդ հավելյալ ծախս կաներ, գնումներ կաներ, որից ահանգ գնար դեպի պետբյուջե, այսինքն սրան եթե գումարենք Սերգեյ նաև այն արդեն բարձրաձայնումը, որ եթե չեմ սխալվում քրեական գործ է հարուցված, որոշ ոստիկաններ մասնակից են եղել գողություններին, այո, իհարկե սա մի շարք, ասեմ, մտահոգող հարցեր են, եւ նորից եմ ասում, աշխատավարձը կապել թվականակեր մի փոքր ճիշտ չի, մտածում չէ, հարցարացի պետք է որակը տեղը լինի, եւ ըստ որակի արժանավունս գնա հատել իր ջանքերը, եւ նաեւ ապահովել ընդհանուր Երևանի, գոնե Երևանի, այս դեռևս քանի որ Երևանի մասին ուզում, Երևանի ամբողջ ծածկույթով վերահսկողությունը, որովհետեւ քաղաքացիները իրենց իսկապես պաշտպանված զգան, իսկապես անվտանգ զգան, որտեղ ոստիկանը ոչ թե առաջին հերթին տուգանելու համար է, այլ հանրային համակերպության կանոնները պահպանելու, հասարակական կարգը պահպանելու համար է։ Շնորհակալություն, այս փոփոխությունը միտված է ճանապարհային երթևեկությունն ավելի անվտանգ դարձնելու համար, տեղի կունանա 2021 թվականին, բայց ոչ ամբողջությամբ, 3 տարվա ընթացքում, առաջինը երևանցիները կզգան իրենց մաշկի վրա պարեկային ծառայության, ծառայողների, պարեկների գործունեությունը, դրական կամ բացասական կողմերը, որոնք իհարկե ջրի երես են գալիս, երբ համակարգը գործարկման մեջ է դրվում, խնդիրները վերհանեցինք ու նաև երևանցիներին տեղեկացված լինելու իրավունքը կիրարկեցինք այս պահին մեր եթերում, սպառողի ժամներ, հետևեք մեր ծրագրերին, կհանդիպենք, շնորհակալ եմ Սերգեյ, հաջողություն.